Bağın akar, hava gelirkenlik gelse zeri hemen öp. Նորընտրել լեյտենանտ Գևորգյանն արտակարգ իրավիճակների նախարարության Արաբկիրի բաժնի թիվ 5 փրկարարական ջոկատի օղակի հրամանատարն է։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում առաջին կոչումների շնորհումն ավանդաբար տեղի ունենում հանդիսավոր արարողությամբ։ Լեյտենանտի կոչում են ստանում բարձրագույն կրթություն ունեցողներն ու երկար ժամանակ համակարգում աշխատածները։ Գործընկերները Գևորգյանին շնորհավորելիս շեշտում էին, որ ամուսնության կապակցությամբ դա լավագույն նվերն էր նրան։ Լեյտենանտն էլ մեր զրույցում նշեց, որ կոչումն իրեն ավելի է պարտավորեցնում և քաջալերում է ավելի մեծ բարձունքների հասնելու հարցում։ Ամենահաճելին, որտեղ մեզ մարդկանց, երբ որ օգնության կարիք ունեն, կարան մեզ իրենց օգնես և իրանք ձեզ տեսնելով իրենց աչքի մեջ լույս է բացում, որ կարողան մենք մի ակնթադ, որ իրանք հույսը կորցած են ու նորձելի հույսով լցվում են, կարողանում են հավատալ, որ ամեն ինչ լավ լինելու և միշտ ամեն ինչ լավ է։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տոնում է Հայաստանում բնակչության պաշտպանության համակարգի 25 ամյակը։ Նրանց օրացույցի սեպտեմբերի 4-ը կարմիր է։ 1988 թվականի Սպիտակի երկրաշարժը բացահայտեց Հայաստանում բնակչության պաշտպանության համակարգի շատ խնդիրներ և դարձավ դրա վերակազմավորման և երկրում արտակարգ իրավիճակների կառավարման մարմինների ստեղծման հիմնական ազդակը։ Այն փրկարար ծառայության տնօրենի տեղակալ Նիկոլայ Գրիգորյանն այս տարիների խոշոր ձեռքբերում է համարում 2010 թվականին ստեղծված այն արտակարգ քաղաքում գործող համակարգը։ Այսօր մենք ունենք ճգնաժամային կառավարման պետական միջազգային հզոր և կուր համակարգ, մենք ունենք փրկարարական հզոր ծառայություն, որը ճանաչված է ամբողջ աշխարհում, որը աշխարհի 33 երկրների հետ միասին ինսարակ միջազգային կազմակերպության անդամ է, որը նշանակում է զինված ամենավերջին տեխնոլոգիաներով ու տեխնիկայով։ Նիկոլայ Գրիգորյանն առանձնացրեց նաև սեյսմիկ և հիդրոմետ ծառայություններում ունեցած ձեռքբերումները և առանձնակի հպարտությամբ խոսեց արտակարգ քաղաքում սայլակավոր հաշմանդամների աշխատանքի և ժամանցի համար ստեղծված անհրաժեշտ բոլոր պայմանների մասին։ Այսօր նախարարությունում աշխատում է 35 սայլակավոր մարդ։ Կոչումաշնորման արարողությանը հաջորդեց կոլեգիայի հանդիսավոր նիստ, որը վարեց արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Նիստի ժամանակ այն լավագույն աշխատակիցները ստացան տարբեր գերատեսչությունների պարգևներ։ Անպարգև չմնաց նաև նախարարը, նա արժանացավ երասերունդ երկրապա մեդալի։ Լիրիթ Մանասյանը փրկարարական ծառայության ավագ լեյտենանտ է, շուտով նաև կապիտանի կոչում կստանա։ Այն համակարգում աշխատում է 4 տարի և մեծ պատիվ է համարում դա։ Արդեն երկրորդ անգամ է շնորհակալագրի է արժանանում։ Թվում է այս ոլորտում կնոջ աշխատանքն այնքան է սովորական չէ, բայց Լիլիթը հավաստիացնում է, որ կանայք իրենց գործունեության մեջ չեն զիջում տղամարդկանց։ Կինը և փրկարար ծառայությունը արդեն իսկ երկար ժամանակ է համատեղելի են, քանի որ մեր մոտ շատ կանայք են ծառայում և մեծ պատվով են իրենց կոչումը կրում, որպես փրկարար ծառայողներ նրանք միշտ ունեն իրենց ուրույն դերը և մեծ պատիվ է իրենց համար ու արժանացել են մեր ժողովրդի գովասանքին։ Անի Ռապյան, Տիգրան Ղուկասյան, Երկիրն այսօր։